Ավարտվեց հունիսի 1-ից Վանաձորում մեկնարկած մանկական ներկայացումների փառատոնը, որը կազմակերպել էին Մշակույթի նախարարությունն ու Հովհաննես Աբելյանի անվան պետական թատրոնը։ Փառատոնին մասնակցեցին կինոյի և թատրոնի պետական ինստիտուտի ուսանողական թատերախումբը, Վանաձորի Աբելյանի անվան, Մայրաքաղաքի Թումանյանի անվան տիկնիկային, խորեոգրաֆիկ, կամերային երաժշտական և Ստանիսլավսկու անվան պետական դրամատիկական թատրոններն իրենց մանկական ներկայացումներով։ Փառատոնն ունեցավ շուրջ 2000 հանդիսատես։ Ներկայացումներ դիտեցին նաև Վանաձորի հարակից գյուղերի երեխաները։ Մեր կարծիքը շաքար հարգարժա, հիմարություն է ասված։ Մանկական ներկայացումների շաբաթն ավարտվեց Մետերլինկի Կապույտ թռչունը պիեսի բեմադրությամբ։ Փառատոնի գեղարվեստական ղեկավար Վահե Շահվերդյանը, որը նաև այս ներկայացման բեմադրող ռեժիսորն է, երկրորդ անգամ է անդրադառնում Մետերլինկի ստեղծագործություններին։ Այս անգամ բեմադրությունը կյանքի է կոչել ուսանողների հետ։ Ուսանողները, որոնք առաջին քայլերն են կատարում բեմարվեստում, գոհ էին, որ իրենց հանդիսատեսը երեխաներն են։ Երեխաներն անկեղծ են և ամենալավ քննադատը հենց նրանք են, համոզված են ապագա դերասանները։ Մանկական ներկայացումների փառատոնը, որի նպատակը երեխաների գեղագիտական ճաշակի ձևավորումն է, իրականացվում էր երկրորդ անգամ։ Ներկայացվեցին Կոշկավոր կատուն, Մոխրոտը, Չիպոլինո, Հենզեն Հուրին, Կապույտ թռչուն, Թոմ Նուջերին, Բրեմենյան երաժիշները և այլ ներկայացումներ։ Սուսաննա Պետրոսյան, Լիլիթ Յոլչյան, Մշակութային ազդագիր։